Թուրքիան ուրեմն կամ համակերպվելու է այս Եվրասիական տարածքում 3 պետության գերակայությանը, 3 պետության անվանումները եւ Հնդկաստան։ Այ ինքը համակերպվելով իր տեղը, այո, ինքը աշխարհագրական առումով կարևոր դերակատարում ունի Բոսֆոր դարդանել, այո, նեղուսներ, տաք ջրեր, իր միջոցով նաեւ Հնդկական օվկիանոս, նաեւ տնտեսությունը բավականին այսպես զարգացած է, բայց Թուրքիան ինքը միաշան ներքև է այդ 3 իմ նշած պետությունից։ Եթե Թուրքիան ամեն դեպքում հիմարություն ունենա հավակնի Թուրան կոչող տարածք ստեղծելու, կարծում եք Ղազախստանից հետո ցավոք սրտի Թուրքիան այդ քայլին չի գնա։ Ես շատ կուզենայի, որ ինքը գնար եւ հարվածը ստանար գործընկերներից ներքև։ Այո, ինքը հասկացա, որ Միջին Ասիայում ինքը չկա, իսկ Թուրանի հիմնական մասը նաեւ Ռուսաստանի տարածքների մեծ մասը արևելքի կենտրոնական Ասիայում է։ Իդեպ ասեմ, Զանգեզուրի միջանցքը գիտեք Թուրքիային ինչի է առաջին հերթին կարևոր։ Միջին Ասիա դուրս գալու։ Այսինքն եթե Միջին Ասիայում ինքը ազդեցությունը իր համարը չզոքացվում է, այդ միջանցքի կարևորության թուրքական կամ ադրբեջական լինելու իմաստը եւս կորում է, որտեղ կարևոր նպատակը միջինասիական հանրապետություն դուրս գալն է։ Շարունակենք հիմա գործընկերս հարց ունի ու շարունակենք խնդրել։ Պարոն Պետյան, մեր անձնական խորհրդի քարտուղարը Կարմեն Գրիգորյանը նշեց, որ մենք աջակցել ենք խաղապահներ, ենք ուղարկել նույն օգնության ակնկալիքով։ Ինչ է սա նշանակում, այսինքն սա ուղղված է տեղի հանրությանը, որ եթե դուք ինչ-որ բան ընդուզեք, դուրս գաք, մենք կարող ենք նույն ճնշում այսպես ինչ է սա նշանակում եւ արդյոք կարող է Հայաստանը հապկի դիմել ինչ-որ ներքին բողոքը ճնշելու իմաստով։ Հավանաբար Արմեն Գրիգորյանը եւ Փաշինյան Նիկոլը ուրեմն հապ կանոնադրության երկրորդ հոդվածից հետո երրորդ չորրորդն էլ են կարդացել, որտեղ իրենց մոտ ոնց որ կարդում են երկրորդից հետո 5-ն էր գալիս։ Ինքը չորրորդն էլ է կարդացել։ Հիմա ինչ ասում Արմեն Գրիգորյանը, այսինքն ինքը եւ Փաշինյան Նիկոլը որոշ կարմու էֆորիայի մեջ են, որ իբր տեսեք Հայաստանը ինչ քայլ արեց, շատ կարեւոր։ Ով ուզում է լիներ, այնտեղ մի դրոշել դրած լիներ այդ աթոռի մոտ մարդ չլիներ, ըստ կանոնադրության Հայաստանը պարտավոր էր։ Ընդ որում այդ խաղապահ առաքելություն իրականացնող հապ զորախումբը նաեւ ստատուս ունի ՄԱԿ-ով։ Այսինքն ինքը ՄԱԿ-ը թույլատրված է, որ հապկը կարող է խաղարար ուժեր տեղափոխել, որից մեկը հակառակ բան չի կարող անել։ Հիմա Արմեն Գրիգորյանը ընդհանրեն այնտեղ ակնարկում էր, որ ինչ որ եթե այլ վիճակներ լինեն, հապկին կդիմենք։ Այդ այլ վիճակը եղել է մայիսի 12-ին։ Ես չգիտեմ իրենք այդ քայլը կանեն թե չէ, բայց ցանկացած նոր իշխանություն, եթե իրենցից հետո գալու է, վստահաբար մայիսի 12-ից հետո Ադրբեջանի զինված ուժերը ագրեսիայի են ենթարկել Հայաստանի Հանրապետության նկատմամբ եւ տարածքային ամբողջականություն են խախտել։ Իսկ 4-րդ հոդվածի 4 ենթակետերից մեկը տարածքային ամբողջականությունն է։ Այո, հենց կարող են դիմել հապկին ասել կամ Ադրբեջանը իր զորքերը հետ է քաշում, կամ հապկը գալիս է եւ ստիպում է Ադրբեջանը իր զորքերը տարածքներից հետ քաշել։ Այնպես որ Արմեն Գրիգորյանը թող այդպես ոգևորվի, դա իրենց ոչ իրենց շնորհքներ, ոչ իրենց մտքի հղացումներ եւ այլն եւ այլն։ Կապված փորձագետները հետեւյալ միտքը ասեցին, որ այո, դուք ինչպես նկատեցիք, որ չէր կարող չմասնակցել, բայց կարող էր մանդատը տալ, համաձայնել, բայց բերելով առնվազն մի քանի հիմնարար փաստարկներ, որ ինքը չի կարող զորք ուղարկել։ Ասենք դե 100 հոգի է, չգիտեմ 100 հոգի ինչ կարելի ասես, եթե ոչ զորքին չասել։ Ինքը նույնիսկ 1 հոգի Հայաստանի դրոշով դա այդ մեծ զորախմբի մեջ ստորաբաժանում է։ Խնդրեմ։ Հիմնավորելով, որ մենք ունենք նմանատիպ խնդիր, ինքը Նիկոլ Փաշինյանն է, չէ, հայտարարել, որ 300 հոգի, բայց պարզը 300 չի, երևի 1000-ից ավելի մարդու մասնող, ոսկե այլ երկրից մարդիկ, դա նշանակում է ահաբեկիչներ մեր սահմանում են։ Ինքն է ասել, չէ, Նիկոլը, որ այստեղ է։ Բացի այդ, մենք պատերազմական իրավիճակի մեջ ենք։ Նիկոլ Փաշինյանը առնվազն 2 անգամ եւ իր թիմակիցներ եւ ինքը հայտարարել է, որ մենք այն վիճակում չենք, որ գնանք լիճ պաշտպանենք, այն վիճակում գիտեմ ինչերը բաները կարողանանք պաշտպանել։ Կարող էր այսպիսի փաստարկներ բերել, ասել, որ հիմա այս իրավիճակում մենք չենք կարող ուղարկել, ինչու նա չգնաց դրան։ Գիտեք, այդ իր նման մոտեցումը շուկայական առևտրի տրամաբանության մեջ է։ Պետության ղեկավարը թող փորձեր ինչ-որ փաստարկները, որովհետեւ չկա այդպիսի փաստարկ, չկա այդպիսի փաստարկ։ Ինչ-որ հարցեր կարող են առաջ գալ, չէ՞, այնտեղ հայեր են ապրում, մեկ, ուրեմն ասեմ ձեզ, այնտեղ հայեր եւ հայեր ոչ միայն Ղազախստանում են ապրում, միջինասիական հանրապետություններում, Qirgizistan, Թուրքմենիա, Տաջիկստան, Ուզբեկստան հայեր շատ են ապրում։ Այդ հայերի կյանքը վտանգվելու էր, գիտեք, երբ
երբ Ղազախստանում իշխանության բռնազավթումը հաջողվեր, այս օպերացիան արևմուտքի հետ հաջողվեր, Չէ, բան է, բայց եթե այստեղ հայերի կյանքը վտանգված է, Իսկ հայերի կյանքը- եւ դու ոչինչ չես անում եւ գնում ես, դու կարող ես գոնե հիմնավորել, որ ինչու չես կարող ուղարկել։ Դու համաձայն ես, բայց իզորու չես։ Եթե քո լիճը չես կարողանում պաշտպանել, ո՞նց ես ուղարկում այնտեղ Ղազախի կյանքը պաշտպանելու։ Քո հայ կյանքը չես կարողանում պաշտպանել։ ուրեմն այդ հիմնավորումները իր մեջ որից է տրամաբանություն օրենքի տեսանկյունից չեն կրում։ Զգացմունքային առումով համակարծիք է։ Որն է տրամաբանությունը։ Ինքը ասի ես չեմ կարողանում, դա համար զոր չեմ ուղարկում։ Ես չեմ դիմել ձեզ հապկին, օրինակ ես նմանատիպ իրավիճակում եմ, բայց չեմ դիմել, փորձել եմ։ Հիմա դուք դիմել եք, ես համաձայնում եմ, մանդատը տալիս եմ, բայց ներողություն, գոնե զոր չեմ կարող ուղարկել։ Ուրեմն իրեն չդիմելու հետ կապված Ռուսաստանի Դաշնության Պետդումայի падգամավոր համապատասխան հանձնաժողովի փոխնախագահ պարոն Զատուլինը օրը մի քանի անգամ Հայաստանին հուշում է, ընդ որում ոչ միայն պատերազմից հետո այս Սևլեչի հետ կապված, պատերազմի ժամանակ էր ասում Արեն Սիմոնյանը, որ Մոսկվա գնաց, նա անընդհատ հարցնում էր, ինչու չեք դիմում 4-րդ հոդվածով։ Էնպես որ եթե չեն դիմել, Ռուսլեն Ադալժենի չի արել Փաշինյան Նիկոլը, ավելին ինքը այլ տերերի հանձնարարական է կատարել։ Հիմա ինքը ասում եք չդիմել հիմնավոր էր, որ ինչ այդ 100 զինվորը չգնար, սկզբունքորեն ասենք հապկի ղեկավարությունը կարող է հարց դնել, ասել քո հիմնավորումները զգացմունքային են, փաստակ չկա, որտեղ ըստ կանոնադրության դու պարտավոր ես Այդ բանը կանոնադրությունը ինքը պարտավորություններ դաշտա, իրավունք պարտականություն, դու պարտականություն ունես, քո հիմնավորումները առ ոչինչ են, որ իրակապես առ ոչինչ են։ Ներողություն, Ղրիմը ինչ որ ճանաչելու հարց մի շարք հարցեր, որ ասենք դեմ էին տալիս Հայաստանի նախկին իշխանություններն, ասում են ներողություն, մենք էլ Արցախի հետ կապված նման խնդիրներ ունենք, չենք կարող այսպեսի այսինքն բա պետությունը ղեկավարությունին չի համար, որ մի շարք հարցեր բանակցեն, քննարկեն, քո շահը ներկայացնես, այնպես չի, փաստաթղթով Ռուսաստանը ասում պետք է Ղրիմը ճանաչես, բան չի ճանաչել։ Չէ, չկա այդպիսի կներեք։ Աբխազիաց ինչի՞ Չկա այդպիսի փաստաթուղթ, որ Հայաստանի Ռուսաստանը պարտադրի, որ ճանաչի Աբխազիան ու Ղրիմը, չկա այդպիսի։ Ասեք այդ փաստաթղթի անունը։ Չէ, կոնկրետ օրինակ եք խոսում։ Չէ։ Այդ պարագայում մենք էլ նմանատիպ հարց ունենք։ Ես դրա համար ասում եմ, այդ խոսակցությունը շուկայական խոսակցություն է։ Ասենք առևտուր 1 կիլոգրամ խնձորի գին եք Դա ծում։ կարող կոչի դիվանագիտություն։ Հա, բայց այդ դիվանագիտությունը որոշակի հիմքեր պիտի ունենա։ Դա համար ես հարցնում եմ, ցույց տվեք ինձ գետ մեկ փաստաթուղթ։ Ջարդված բան վիճակում է բանակս, ես չեմ կարող իմ սահմանը պահեմ։ Տերորիստները իմ երկրում են, ես եւ այլն, երկիրս հանձնված է պատերազմի մեջ է։ Մի հատ թաշկինակ կտային Փաշինյան, ասեն լացուկոցը։ Վերմակ էլ տային։ Ուրեմն ես ուրիշ բան, եթե հանգարց նման բան աներ, Փաշինյան Նիկոլին օրինակ հապկ անդամ երկրեք ասեն Հարգաժան Նիկոլ Վովայեviչ։ Դուք քանի որ իրավիճակը ընդհանրապես չեք կարողանում տիրապետել, առավելից ձեր պարտականությունների իրավունքները չգիտեք, չեք կարծում որ ժամանակ է որպեսզի դուք գնաք երկարատև հանգստի։ Ձեր տեղը կգա մարդ, որը կգործի գործող փաստաթղթերի հիման վրա եւ հապ կանոնադրության համաձայն Հայաստանը զորախումբ պետք է ուղարկի։ Վաղը չեմ իսօր հիմա եթե իսկապես տեսականորեն նայենք Թուրքիան, այնուամենայնիվ արևմուտքի խաղը մինչև ստանում են։ Որը մեզ համար օգտակար է։ Եվ Ադրբեջանի սադրում է, որ Ադրբեջանը մեզ խփի, տարածք վերցնի։ Հնարավոր է, չէ՞ տեսականորեն։ Դրա մեջ ենք մենք։ Ահա, այ որ պահի, որ Ադրբեջանը ինչ որ տարածքներ էս պահին վերցնի, իդեպ Արմեն Գրիգորյանը ասաց, որ հետագայում նաև մենք կարող ենք հապկին դիմել, ուրեմն ակտարկներով, որ եթե Ադրբեջանը խախտի, մենք հաստատ հապկին այս անգամ կդիմենք 4-րդ հոդվածով, որ հապկը մեզ օգնի։ Եվ հիմա եթե Ադրբեջանը խախտեց, Փաշինյան Նիկոլը եւ Արմեն Գրիգորյանը, ինչպես ասում են, անկյուն քշված վիճակում են, նրանք հաղթելու տեղ չունեն։ Իրենք նույն բանին 4-րդ հոդվածով են դիմելու։ Եվ ինչ է կարծում, դրանից հետո Վստահ եք դուք։ Այո, դրանից հետո, եթե ինքը չդիմի Ռուսաստանը պարտադրելու է անուղակի, ասեմ ինչի, որտեվ Ռուսաստանը շատ լավ է հասկանում, որ Ադրբեջանը եթե նման քայլ անում, դա Թուրքիայի եւ Մեծ Բրիտանիայի քայլն է։ Դրա դեմը պիտի առնի։ Դուք կարող եք հարցնել, իսկ ինչու են ժամանակ մեզ չպարտադրեց։ Այո, իրավական որոշի հիմք չկար, բայց իրավիճակը փոխվել է առումով, որ ճակատամարտերը շատ ավելի գլոբալ ու որոշիչ են դարձել, որտեղ Կրիմը հիմա գնում է կենտրոնական այսակ, Առանց իրավական հիմքի ո՞նց է մտնելու։ որտեղ չի կարող ինքը ուղղակի ասելու է
ուրեմն Վավայևիչ թե Վովայևիչ ճամպրուկները կապի դու չես հասկանում որը որից հետո է մենք ձեզ հորդորում ենք հակառակ դեպքում քո երկիրը կորցնելու է չէ զորք ապօրինի չի մտցնի մինչև Հայաստանը չդիմի երկու այլ հարց որ Սանովից Նիկոլ ամրապնդեց իր տեղը եթե Հայաստանում ընդդիմադիր որոշակի շարժում լինի հապկին կհրավիրի սաստի դա ռեալ է իրատեսական է թե ոչ թե համեմատելու եզր չկա այն հիմքով որ ռուսները շատ լավ հասկանում են եթե պոչը իրենց տակ է Նիկոլի ծեծված եւ ջարդված է գլուխն ու մարմինը միևնույն է Թուրքիայի եւ Արևմուտքի տակ է բայց դա հնարավոր է թե հնարավոր չի դրա նաեւ այդ սպասելիքը այդ նպատակով Նիկոլը դա արեց կա այդպիսի բան թե ոչ ուրեմն ասեմ ձեզ դուք նկատի ունեք որ ընդդիմությունը փողոցային պայքարի դուրս գա եւ Նիկոլ Վովայեչին ասի քո տուն գնալու հա այդպես ավելի խիստ բառեր չասելու համար ավելի խիստ բառեր չասելու համար հա հաշվի առնելով որ բանը մեր Գառնիկ Իսագուլյանը խիստ բառեր է ասում ինձ էլ ինքը շատ շոյիչ գեղեցիկ այ ես էլ եմ շոյիչ շատ կարոտել եմ պարոն Իսագուլյան ինքը շատ պատկերավոր հիշում եք ասում այո այսպես ուրեմն ես ինչի համար եմ ասում երբ որ ես ռուսերեն անվանում եմ տալիս այսինքն նկատի ունեմ որ այնուամենայնիվ այս թեմաներով Մոսկվան է իր խոսելու եւ ժողովրդի խոսելով չի կամ ժողովրդի փողոց դուրս գալով չի այո եթե ժողովուրդը խաղաղ ցույցերի դուրս գա հիմա տեսականորեն պատկերացնենք Անժելա ասենք կես միլիոն մարդ փողոց է իշտում լավ 20000 կես միլիոն չէ այնպես որ իսկապես 80000 մաքսիմում 80000 դուրս է գալիս որովից է սադրանքի չի ենթարկվում ոստիկանության կողմից շիշ բռնողների կողմից, հա, այդպես փոքր խմբեր եւ այլն կան, եւ 1 օր, 2 օր, 3 օր վստահաբար այդ նոր իրողության պայմաններում Ռուսաստանը չի կարող հաշվի չառնել այդ նոր իրողությունը։ Վստահաբար ասենք ասելու է, կամ այդ հարցը սիրով լուծում ես ընդդիմության պահանջները կամ կեցվածքը եւ նստում ես առաջնորդների հետ խոսում ես, օրինակ Փաշինյան Նիկոլին, հակառակ դեպքում ձեր չի տալիս, այս տարածքում անկայուն վիճակ։ Մի քանի օրում կամ հարցերը լուծում ես, ընդդիմությունը համաձայնում է եւ զիջումներ ես գնում, ընդդիմությունը ինչ-որ պահանջներ չէ՞ պիտի դնի։ Ասենք ինչ-որ պահանջներ, ասենք օրինակ արտահերթ խորհրդանական ընտրություններ, կամ համայնության փոփոխություն, նախագահական, կիսանախագահական, ուրեմն կառավարման մոդել, օրինակ։ Եթե Նիկոլը համաձայնում է դրան, այդ նշանակում է, որ իրավիճակը փոխվում, այսինքն մեծ հաշվով Նիկոլը խաղաղ ձևով իշխանություն է հանձնելու։ Եթե ոչ ինքը չի կարողանալ այդ 80000-ի առաջնորդներին համոզել կամ զիջումների գնալ, այդ դեպքում Ռուսաստանը ասում է, ինձ ձեր չի տալիս այս տարածաշրջանում, մասնավորապես Հայաստանը որ պայթի։ Ուրեմն ինչ ես կարծում, եթե չես կարողանում գալ ընդհանուր հայտարարի, լուծումը ո՞րն է։ Ես չեմ կարծում, որ Նիկոլ այնքան բանը պարզամիտ ու տխմար է, որ այս տարական բաներ չի հասկանում։ Մի անգամից ինչ-որ շանտաժ չգիտեմ ինչ կանեն, բան իրավիճակ ստեղծի։ Ասում եմ ձեզ Ղազախստանի դեմ հաջորդ օրը կդիմի կասի եկեք։ Ղազախստան այդպես չի, դե հիմնավորի։ Ինչով։ Կհայտնվեն հեղափոխության պահապաններ, իրանք ինքնահարկիզեն դիմացի եւ կասի ահաբեկիչներն եկեք հասեք։ Այդպես չի, ուրեմն ասում եմ, չորը Ղազախստանում դու գիտեք, ոչ մի ահաբեկիչ չկա, ներսի ասենք թե Նազարբայևի կազմակերպածը ներկայացրեցին ուրեմն Տոկաևը երբ որ դիմել է 4 հոդվածը, գրած է ագրեսիա։ Տակը 4 կետ կա։ Փաշինյան Նիկոլ պիտի հիմնավորի 4 կետերից մեկը։ Ասում եմ կետերը, թվակում եմ, դուք էլ ասեք։ Անվտանգություն այդպեսի կետ չկա։ Հիմա եթե կազմակերպի ընդդիմությունն էլ թող հաշվի առնի, որ դա դեմ առնի, բա իշխանությունն է ուզում վերցնի։ Չհասկացա, կարող է մի հատ էլ բանը բանձիկը կապի Նիկոլը շամպայնի շիշտել վերցնի, ասի հանձնում եմ ձեզ։ Նկատի ունեցեք իշխանությունը իր ձեռքում է եւ կարող է այդպիսի բանդաներ ունենալ եւ ցանկացած ակցիայի ժամանակ դա անմիջապես բանեցնել եւ թող բարի լինի, չէ, այդպես չի։ Այդ հապկը ինքը ցանկացած դիմում նայում է։ Հապկը հենց այնպես ինչ որ մեկը դիմեց, չի որոշում կայացնում։ Այնտեղ քննարկում է, մասնագիտական քննարկում է։ Օրինակ, եթե մայիս 12-ի դեպքի հետ կապված Հայաստանը 4 հոդվածով դիմեր Հապկի մասնագետները գալու են նայեն, այդ ագրեսիան եղել է թե չէ, տարածքային ամբողջականություն խախտվել է թե չէ։ Այնպես չի որ դու դիմում ես իրանք ես միանգամից ափալ-թափալ զորքեր հավաքում ու բերում են։ Հիմա Փաշինյան Նիկոլը 4 հոդվածով եթե դիմի, 4 ենթակետ կա. անվտանգություն, Հայաստանի անվտանգություն, հիմնականում արտաքին ագրեսիան է։ Երկրորդ կայունություն, երրորդը տարածքային ամբողջականություն եւ չորրորդը ինքնիշխանություն։ Փաշինյան Նիկոլը իր եղբայրներին
Ադրբեջանից Թուրքիայից կասի եկեք մի հատ։ Այ հենց այդպես բան ասեց, ուրեմն հաշվեք ինքը իր գերեզմանը նույն պահին փորում է, ինչը կարծում եք Ռուսաստանը այդ բաները չի հասկանում։ Կապա գիտեք մանկապարտեզը։ Դե ինչու չգիտեք, սա Արցախի 82%-ը տալը բա մանկապարտեզի։ Դա պատերազմով տվեց։ Այ։ Ինչ այ։ Դե բերեց հասցրեց եսի ինչի, հետո նոր պարզվեց, որ մի հատ է Շուշին էլ տարան, հետո նոր պարզվեց, որ ճիշտ է այդ պահին։ Ռուսներին շնորհակալություն հայտեք, որ մնացածն են պահել։ Հայտեցիք շնորհակալություն, բայց միջև էլ կարող էր ինչ-որ բաներ անել։ Ինչ անել։ Դե չգիտեմ, եթե ինչ-որ մի խելապակասի պետք է սա հազնեին նոր հասկացնեին, այդ չունեին այդ ոչ մի մեխանիզմ։ Այդ իրենց հարցը։ Դե չգիտեմ։ Վլադիմիրին հարցեք, ունեք թե չունեք։ Հարցրեք։ Վլադիմիր, դե Բա ինչ, հարցրեք։ ժամանակ ասում եք, այս փաթեթը կա, բա այս խելապակասի հետ կապված չկար այդ փաթեթը։ Ուրեմն Ռուսաստանը իր բոլոր քայլերի մեջ, եկեք այսպես ասենք, Ամերիկայի բանը չի, ատմարոզը կչի Ռուսաստան, որտեղ ինչ ուզում ասեմ։ Ամերիկան ասված, օրինակ հիմա այն որ դուք օրինակ բերեցիք բանի մամուլի քարտուղարը իրականում պետք քարտուղարն է ասել, այդ տուն մտնել դուրս չգարող։ Բրինկենը։ Ճիշտ է։ Հիմա նույն ասենք այդ նույն Բրինկենը նման հիմարություններ ասում, երբ որ Ամերիկան ինչքան արյուն եւ ինչքան ավերաբեր է միլիոնավոր ժողովուրդների ու ազգերի, չէ՞։ Բայց Ռուսաստանը եթե մի քայլ անում, ասում է ես իմ քայլերը անպայման օրենքի շրջանակներում տանեմ, ընդ որում միջազգային օրենքի, որ վաղը չեմիսօրը այդ օրենքը պաշտպանելուց ուշ կիրառեն օրենքով, որից մեկը չասի, որ Ռուսաստանը ագրեսոր